Mari Eco. Mari Galu, cierre su yerto acum. Cani cubometer height că stați fi buracinoiți Viagra hameluț heto. Ինչու է ջերմուկը գազով, այլ ոչ թե բենզինով? Այս հիմար հարցերի պատասխանները գտեք միայն այստեղ. 32 ատոմ. Միանգամից անցնենք ներկա բացակային. Առաջի մարդը, առաջի հյուրը, որին կներկայացնենք. Ըստիս հայկական հեռուստաշուկայի ամենաձայնային տվյալներով հաղորդավարը. Artur Ispirian. Շնորհակալություն ձեզ հետ եք անխոս ամեն օր, ամեն վարկյան դիտում եմ հաղորդումը։ Չեմ լուրջ եմ։ Բաց չեմ թողնում, Արտուր ջան, գիտեմ դու զբաղվում ես այդ հաղորդավարությամբ եւ այլն։ Կարող է հետո միտքդ փոխես, որոշես երկիջ դառնաս։ Արտուր ջան, քեզ ցույց տանք հաղորդումը, քո։ Չէ, նախ մետ անդրադառնանք այդ ձկնորսներ։ Սևանի ձկնորսներ, այդ խուճուշ գունավոր։ Տես ձկնորս որտեղ է տեսի Արտուր ջան, Սևանում։ Պրասիվիա սենց խուճուշ մազերով կապուտ, կարմիր, ու սենց բան անի։ Աբիշտ իրանք սև ու սենց պլոկված քթերով տղեկ են ելնում։ Շատ հետաքրքիր է հաղորդումը, շատ։ Օրինակ ես ուշադրություն եմ դարձել, շատ հետաքրքիր այսպես սկսվում է մոտավորապես։ Էս տեսքնի, նայք։ Անգլիայի փոքրիկ գյուղերից մեկում մի օր ձյուն է գալիս։ Գյուղացիները որոշում են դահուկ քշել։ Թե ինչ ստացվեց գյուղացիների դահուկ քշելուց, դիտեք միայն մեր եթերում, դուք եթերում եք։ Ամենակարևոր, այս մեդիտացիոն, սենց հանգի, սենց հանդարտ տեքստից հետո մտնում է հաղորդման շապկեն, կամերան ձեռը ինչ անում։ Շատ անսպասելի մրց ինչ է։ Արտուր Իսպիրյան, ձեզ ապարտինները։ Հաջորդ մեր հյուրը ուրեմն այստեղ իրեն զգում է ինչպես ձուկը ջրում։ Տվյալ դեպքում ջուրը աստրալակումն է, ձուկը Քրիստինե Պեպելյանը։ Բարի երեկո, սիրելի Քրիստին։ Ինչպե՞ս եք։ Առողջությունը։ Անգելի նման, հո բան չի եղել։ Չէ, ես իզուր չեմ հարցնում, թե առողջությունը ինչպե՞ս է, Քրիստիկ ջան, քանի որ ամեն անգամ դիտելուց դուետը Արմենչիկի հետ շատ մեծ ուշադրությամբ նայել եմ, չի՞ մի լարվի։ Մի լարվի, շատ մեծ ուշադրության նայել եմ ու սենց հենց գալիս էր քո հերթը, ասում եմ, սենց սիրտս վկայում է, որ հեսա մի բան լինելու է, ու սենց որ սկսում է, ինչա, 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 ամեն բարկյան, այս պարկ ասում, ամեն ինչ նորմալ էր անցնում, այսկեն առողջություն ամեն ինչ շատ տեղում է։ Ուրեմն վերջի կլիպից հետո մենք մի բան հասկացանք, որ Թաթայի գործերը արդեն մի քիչ ինչ լինելու։ Ուրեմն երկու բան եղավ քո նոր կլիպից հետո։ Առաջին եւ երկրորդ։ Առաջինը նման ես Թաթային այնքանով, որ քեֆերում կսկսեն արդեն պարել այդ երկի տակ։ Տարբերվում ես։ Տարբերվում ես մի բանով, եթե Թաթայի երկերի տակ ինչ որ սկսում են, չէ՞, գլուխները շարժելով Թաթայի պարոդիան են անում, ուրախանում են, քո երկերի տակ սկսում են շարժել։ Ջան։ Էսը մի կողմ այդ պատանցով կեն, էս ի՞նչն է։ Էդ ի՞նչ է ծրում, ի՞նչ է անում։ Ի՞նչ է, սա ի՞նչ է։ Ի՞նչն է ծրում։ Քրիստինե Պեպելյան, 32 ծնկեց ապարտի։ Վեմ արդակում են, Վաչ են, Արամ և Տիգրան։
Բարի երեկո, սիրելի բարեկամներ, սիրելի 32 ատամ ակումբի այսօրվա հյուրեր, ուրախ ենք ձեզ ողջունելու մեզ մոտ եւ այսպես մենք ներկայանում ենք կոմիքսներ շարքով։ Եվ այսպես Թուրքիայի հավաքականում տեղի ունենում փոփոխություն։ Այն ներբրեզողնո փոխարեն խաղադաշտ է մտնում Հասան Շաշը։ Ուայ մորը սարև, ես ինչ եմ անում, այս Բոլորիս քաջ հայտնի է մեծ Հիտլերը։ Հիտլերը բարևելուց։ Հիտլերը լողալուց։ Հիտլերը հետ լողալուց։ Հիտլերը գերազանցիկ։ Հիտլերը մեր օրերում։ Ժողովիչը կակու կանոր հաստատեք մեր։ Հիտլերը էրոտիկ ֆիլմ նայելուց։ Հիտլերը հարբած։ Զիկ։ Զիկ։ Հիտլերի տղան հարբած։ Զիկ։ Զիկ։ Հիտլերը գեբեսի ծնունդին։ Սիրելի բարեկամներ, բոլորիս է ծանոթ է Երևանի մեծ ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանը, ահա նրա արձանը։ Իսկ այժմ եկեք նրա կողքին դնենք այս նոր հյուսիսային փողոտայի այս լենգու լավազ կաֆեների ճարտարապետի արձանը։ Իսկ այժմ, սիրելի բարեկամներ, եկեք համեմատենք այս երկու մեծ ճարտարապետերին։ Շնորհակալություն ձեզ հետ էին Վաչոն, Տիգրանը եւ Արամը։ Մնացեք 32-ում։ Շարժում ենք առաջ եւ սիրով ներկայացնենք մեր հաջորդ մասնակցին, որը հանգիստ չի թողնում հեռուստատեսությունը։ Մարդ, որ անգիր գիտի բոլոր հաղորդումներն ու ֆիլմերը։ Էխո Մխո։ Բարի երեկո, հարգելի հյուրեր, հարգելի ընկերներ, հարգելի հեռուստադիտող, ես ներկայացնում եմ անոնսներ էջը և ուզում եմ ձեզ ընթերցել նոր անոնսներ, պեղած գտած ձեզ համար, հատուկ ձեզ համար, 32 ակումբում, գնացինք! Շոքից փախչելու միակ ճանապարհը ընտանիքով բնության գիրկը գնալն է, բայց ընտանիքի հայրը չգիտեր, որ ընտանիքին սպասվում է չարաբաստիկ ուիքենդ։ Պատմության հերոսը դեռ կյանք չառած տեսնում է մթության անդունդը, տեսիլք թե մայրական վառ երևակայություն, ուր կորավ առաջինը։ Այս հարցադրումն էր, որ երկրորդին տարավ կորստյան։ Հետաքրքրության զոհ դարձավ և մահվան սարդոստայնում խճճվեց նաև երրորդը։ Սարսափ թե իրականություն, Ալֆրեդ Հիչկոկ, Հովհաննես Թումանյան, Կիկոսի մահը առաջին ալիքով։ Ավելի ուրախ անոնսների անցնենք։ Տղա պսակով ցանկացած մոր համար իբրև սկեսուր առաջնահերթ թե հասիով լինելը, արդյոք գիշերը կանցնի խաղաղ լռության մեջ, ինչ հայացքներ կգցեն հարևանները, այս հարցերին պատասխան կգտնվի միայն առավոտյան, Սերգեյ Փարաջանով, նրանգույնը, առաջին ալիքով։